Մայիսյան դեժավյու սահմանադրության 4-րդ հոդվածը մի քանի ժամով մեռել էր։ Նոր Հայաստանը 2008-ի վրեժի քաղաքականության թատերաբեմ։ Երկիրը ժողովրդավարությունից կամաց-կամաց անցում է կատարում դեպի բացարձակ միապետություն և այսպես շարունակ սրանք վերնագրեր են օրվա մամուլից գլխավոր իրադարձությունը իհարկե 3 տեղի ունեցած զարգացումներն են։ Փաստն այս առնչությամբ գրում է, դժվար է ասել աշխարում ևս մի երկիր կա, ուր գործադիր իշխանության ներկայացուցիչը կոչ է անում ճնշում գործադրել դատական իշխանության նկատմամբ, խախտելով սահմանադրական հնարավոր ու անհնար նորմերը, հրահրելով անօրինական գործողություններ։ Իսկ ահա այս ամենը Հայաստանում կա ու այստեղ էլ մենք ունիկալ ենք։ Բարի օր, 5-րդ տարիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, ծանոթանանք մամուլի նորություններին։ Հրապարակը գրում է Նիկոլ Փաշինյանը դատարանները փակելու լայվից հետո հանդիպել է արդարդատության նախարար Արտակ Զեյնալյանին, որը զգուշացրել է, որ դա շատ վտանգավոր քայլ կարող է դիտվել, հատկապես Եվրախորհրդի անդամ երկրի համար և միջազգային աղմուկից հնարավոր չի լինի խուսափել, գումարած բախումների հավանականությունը, բայց Փաշինյանը ըստ թերթի զադնի չի դրել։ Իմ քայլը Սայաթնովայի գրասենյակում անմիջապես ֆրակցիայի նիստ է հրավիրել 22-ից 30-ին, որը երկար չի տևել։ Հրահանգվել է մասնակցել ակցիային և անել ամեն բան, որ իրավիճակը կանտրոլից դուրս չգա։ Արդարադատության նախարարությունից թերթին ասել են, որ նախարարությունը գործադիր իշխանության մաս է, հետևաբար արդարադատության նախարարի կողմից առանձին հայտարարություն անելու անհրաժեշտություն չկա։ Ինչ վերաբերում է վարչապետ նախարար հանդիպմանը, ապա դրանք պարբերաբար տեղի են ունենում աշխատանքային հարցերի շուրջ։ Իրատեսը գրում է, որ քան էլ Նիկոլ Փաշինյանը փորձում է սեփական իշխանության թևերը կոտրել, միևնույնն է, նրանք կան ու շատ հաճախ համաձայն չեն Փաշինյանի գործողություններին ու հայտարարություններին։ Դա բավականին վառ արտահայտվեց 3, երբ գրոհեցին դատարանները։ Մեր տեղեկություններով իշխանությունում այս հարցի առնչությամբ տարաձայնությունների մեծ ալիք է բարձրացել առայն, որ կարիք չկա այդ տեսակ շոուներ բեմադրել, եթե դա հնարավոր է իրականացնել իշխանական լծակներով։ Ընդդիմախոսների համոզմամբ այս քայլով ակնհայտ դարձավ, որ Փաշինյանի վարկանիշը կտրուկ նվազել է, ինչի ապացույցն էր դատարանների առաջ հավաքված մարդկանց սակավաթիվ լինելը, գրում է թերթն ու հավելում։ Իշխանության թևերից մեկն էլ շեշտեց, որ հետագայում այս քայլի իրավական հետևանքները կարող են բավական ցավոտ լինել, բայց Փաշինյանին պետք էր աղմուկ և նա դա ապահովեց։ Դատարանների մուտքը փակելու կոչով Փաշինյանը ճանաչեց և հասկանալի դարձրեց ամենահիմարների և միամիտների համար, որ Քոչարյանի գործը քաղաքական է, որ այդ գործը ղեկավարում է Փաշինյանն անձամբ, Փաշինյանը բաց կերպով առանց որևէ բանի ծամաչելու, որևէ բան թաքցնելու ճնշում է գործադրում դատական համակարգի վրա, որ նա իր անձնական խնդիրների պատճառով նպատակ ունի ողջ համակարգը փոխել։ 168 ժամին ասել է ռուս լուծավան Մոդեստ Կոլերովը, անդրադառնալով Հայաստանի վարչապետի նախաձեռնած դատական ոլորտի փոփոխություններին։ Կոլերովի խոսքով Փաշինյանը գնում է պսևդո-դատական դիկտատուրայի հաստատման ուղղությամբ, քաղաքականորեն մոտիվացված, որպեսզի անձամբ իրականացնի իր անձնական վրեժխնդրությունը Քոչարյանից։ Չկա որևէ անկեղծ բարեխիղճ կողմ, որը կարող է աջակցել Փաշինյանի այս հակադատական դիկտատուրան։ Առավել ևս ծիծաղելի է, որ այն անձն է, ով իշխանության է եկել պետական հեղաշրջման արդյունքում, թերթին ասել է փորձագետը։ Օրագիրն է եթերում, իմ հյուրը այսօր քաղաքագետ Աղասի Ենոքյանն է, շնորհակալ եմ պարոն Ենոքյանի։ Եվ իհարկե երեկվա աննախադեպ և կարելի ասել տրամաբանության բոլոր սահմաններից դուրս գտնվող երևույթը քննարկենք։ Հայաստանում վարչապետը նախորդին կիրակի հայտարարեց հավաքվել դատարանների առջև, արգելափակել ելքերն ու մուտքերը, և դա տեղի ունեցավ, թեև ոչ այնքան բազմամարդ էր այդ ակցիան, ըստ իրազեկ քաղաքացիների միավորման հաշվարկների 1100 մարդ մասնակցեց, այդուհանդերձ գործադիր իշխանության ներկայացուցիչ ղեկավարի հորդորով
Ճնշում գործադրվեց դատական իշխանության նկատմամբ եւ խախտվեց իշխանությունների հավասարակշռման եւ զսպման սահմանադրական հայտնի մեխանիզմը։ Ինչու հիմա։ Գիտեք ինչ, նախիտակցիայի վերաբերել ես պետք է ասեմ, որ բաց կոչով դիմեց վարչապետը իր քաղաքացիներին, դրդելով նրանց հանցագործության։ Սա լավ չի, սա լավ չի և սա ես կարծում եմ կունենա իր հետևանքները ինչպես իշխանության, այնպես էլ այդ ակցիային մասնակցած քաղաքացիների համար։ Իսկ ինչ վերաբերում էր ուրեմն նրա այդ երեկվա հայտարարությանը, հա։ Այո, նա փորձեց, հա, այդ ամենը հիմնավորել դատա իրավական համակարգում անհրաժեշտ բարեփոխում։ Ես գիտեք ինչ, այդտեղ երեք առանձին ուղերձ կառանձնացնեի այդ խոսքի մեջ, ուրեմն առաջին այն է, որ Նիկոլ Փաշինյանը ասում է դատական համակարգին ես չեմ կարողանում կառավարել, հա։ Երկրորդ ուղերձը այն է, որ Հայաստանի եւ Արցախի ներողություն, Արցախի իշխանություններին ես չեմ կարողանում կառավարել։ Եվ երրորդը այն է, որ պատերազմի սպառնալիք կա, որտեղ կարող ենք մենք հողեր հանձնել։ Տարբեր ձևակերպումներով, այսինքն պետք էլ չի, որ նա կառավարի դատական իշխանությունը, չէ՞։ Դա սահմանադրական, այո, նրանք տարանջատված են իշխանության 3 թևերը։ Եվ երկրորդը, պետք էլ չի, որ նա ղեկավարի Ղարաբաղի իշխանությունը, հա՞։ Արցախի իշխանությունը լրիվ, ուրեմն Արցախի ժողովրդի կողմից ընտրված եւ այդ ժողովրդի հաշվետու իշխանությունն է։ Եվ երրորդը, որ պատերազմը լինելու, կարծես թե ոչ մի հիմա չի կասկածում պատերազմի վտանգ կա։ Բայց այս ամենը փաթեթավորել, ուրեմն մեկ ծանրոցի մեջ եւ դա ուղարկել ժողովրդին, ես կարծում եմ այստեղ որոշակի աճպարարություն կա։ Այսինքն, գիտեք, ինչպես է աշխատում, չէ՞, ֆոկուսնիկը, սկզում թոզ է փչում բոլորի աչքերին, հետո իր ֆոկուսն է անում։ Եվ այս թոզ փչելը, ես կարծում եմ, հենց դատարանների հանդեպ ճնշումներն էին։ Եվ կարծում եմ, որ դա չէր առաջնային մեսիջը։ Առաջնային մեսիջը այն էր, որ պատերազմի հավանականություն կա եւ պատերազմի ժամանակ հողեր հանձնելու հավանականություն կա, այսինքն դա այսպես կոչված Լավրովի պլանն է։ Հա, եւ ուղղակի այստեղ պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանը գցեց Ղարաբաղի իշխանությունների վրա, հայտարարելով, որ այ նրանք ուրեմն հողեր են հանձնելու, հետո պատասխանատվությունը գցեն իր վրա։ Գիտեք, այստեղ սա որևէ տրամաբանական քննության չի ենթարկվում այս ասածը, որովհետեւ ուրեմն մարդիկ, ովքեր որ ազատագրել են այդ հողերը, պետք է հիմա հանձնեն հողերը նրա համար, որ ասենք գցեն Նիկոլ Փաշինյանի վրա, որ վարկաբեկ են նրան, գինը իմ կարծիքով անհամաչափ է, հա, հողեր հանձնել զուտ նրա համար, որ դավադիր հայտարարություն անեն Նիկոլ Փաշինյանի համար։ Այսինքն իրականում հակառակն է լինելու, իրականում պետք է երևի թե ուրեմն ըստ այդ Լավրովի պլանի ինչ-որ տարածքներ զիջեն, տարածքներ զիջելը, որպեսզի չհամարվի զուտ բանակցային մաս, այլ համարվի, չգիտեմ, պատերազմի մաս, պետք է լինեն ինչ-որ պատերազմական գործողություններ, և Նիկոլ Փաշինյանը այս ամենի չի մեղքը գցելու է հենց Ղարաբաղի իշխանությունների վրա։ Այսինքն, այսպես ասած, հա, այդ Լավրովյան պլանը իրագործելու կամ դրա պատասխանատվությունը կիսելու կամ իրենց հեռացնելու համար ստացվում է, որ երկրի ղեկավարը դիմեց այս դատական արկածախնդրությանը։ Այո, որովհետև դա մաքուր արկածախնդրություն էր, ես որևէ ճանապարհ չեմ տեսնում, թե ինչպես կարելի է, հա, այդ իր նշած այդ վեթինգը, չգիտեմ, անցումային արդարադատությունը եւ այլն, այս ամեն ինչը, հնարավոր է միայն սահմանադրական փոփոխությունների միջոցով։ Սահմանադրական փոփոխությունները նշանակում է հանրակվե։ Հանրակվեի Նիկոլ Փաշինյանը չի կարող գնալ, որովհետև դուք ինքներդ նշեցիք, որ նրա կոչին հետևեցին ամբողջ Հայաստանում ընդամենը 1100 մարդ։ Դե, պարոն Ենոքյան, այ նույն բանը, սահմանադրական ճանապարհով այդ անցումային արդարադատության մեխանիզմներ ներդնելու, հա, հնարավորության մասին գրում է նաև Մամուլը, փաստը նշում է Փաշինյանի դաշինքը խորհրդարանում ունի սահմանադրական մեծամասնություն, ակնհայտորեն բարեփոխումներ, անգամ հիմնական օրենքի փոփոխություններ իրականացնելու հնարավորություն, եթե նույնիսկ ընդդիմադիր ուշը խորհրդարանի ներսում դրան դեմ լինեն, և այս պարագայում առնվազն անհասկանալի է, թե ինչու է վարչապետը պարբերաբար դիմում փողոցի օգնությանը, եթե նա ունի
այս կամ այն խնդիրը լուծելու, այս կամ այն ոլորտում իր ասած, հա, այդ նախկին համակարգից ազատվելու, նորը հաստատելու մեխանիզմները ինստիտուցիոնալ ճանապարհով իրականացնելու հնարավորություն։ Ինչու է պարբերաբար վարչապետը դիմում փողոցի օգնությանը։ Բայց փողոցն է, չէ՞ որ պետք է անտուրաժը ապահովի։ Փողոցն է, չէ՞ որ պետք է թոզը փչի։ Այսինքն, եթե այս ամեն ինչը նա փորձի անել ազգային ժողովի շրջանակներում, ես կարծում եմ այդքան հնչեղ չի լինի, այդքան շեղող չի լինի հիմնական խնդրից, եւ դրա համար անհրաժեշտ է ուրեմն փողոցի աջակցությունը։ Չմոռանանք եւս ինչ որ մի զուգահեռակցիա եղավ այդ օրը, ուրեմն Վիտալի Բալասանյանի մեքենան են փորձել։ Այո, երեքոյան մեքենայի մեջ է, հա, նույն տրամաբանության մեջ է, այսինքն այս շոուի մաս է, որի տակ ուրեմն գնալու է այդ խնդիրների լուծում։ Ի՞նչ չգիտեմ ես այդպես։ Դուք քող կապակցված եք տեսնում այդ մեքենան խուզարկելու գործողության եւ Արցախի մասով հնչած մեսիջները։ Այո, այո։ Պաստորեն մի կողմից հայտարարում է, որ Արցախում կան ինչ-որ ուժեր, հա, զուշացնում է այդ ուժերից եւ այլ, եւ մյուս կողմից ցույց է տալիս այդ ուժերին։ Ըստ էության, սա ուրեմն նույն տրամաբանության մեջ է, նույն փաթեթի մեջ է։ Եվ ոստիկանության հաղորդագրությունը եղավ այդ գիշեր, հայտարարություն եղավ, որ գործողությունը ուղված չէր Վիտալի Բալասանյանի անձի դեմ։ Այո, իրենք չգիտեն, որ Վիտալի Բալասանյանն էր այդ մեքենայի մեջ, բայց գնացին տեսան, չէ՞։ Եվ 2-3 ժամ մարդը կանգնած սպասում էր։ Գնացին տեսան, որ Վիտալի Բալասանյանն էր այդ մեքենայի մեջ, ելին չեն շարունակում այդ քննարկումները, չգիտեմ, պնդումները, որ պետք է խուզարկեն։ Եվ սա իհարկե շոուի համար էր։ Եվ վտանգավոր է։ Շատ վտանգավոր է։ Դե դատարանների դեմ ուղված այս քայլը իսկապես շատ վտանգավոր քայլ է։ Ինչ ասեմ, սա իրական սահմանադրական հեղաշրջման փորձ է, որովհետև փորձ է արվում ուրեմն սահմանադրական իշխանությունների ճյուղերից մեկը ջարդել, ճյուղերից մեկը մցնել ուրեմն գործադիր իշխանության ճնշման տակ, գործադիր իշխանության թելադրանքի տակ։ Եվ գիտեք, այս արանքում անընդհատ հնչած բառերը, չգիտեմ, ժողովրդի իշխանություն, ժողովրդի իշխանություն, արդեն հոգնել ենք։ Ինչ է նշանակում ժողովրդի իշխանությունը, այսինքն մի անգամ որ ժողովուրդը ընտրեց այս իշխանությունը, դրանից հետո ուրեմն իշխանությունը տալիս է ամեն իրավասություն, ամեն ինչ անելու, հա, ուրեմն չնայելու սահմանադրությանը, չնայելու քաղաքական տարբեր տիպի համակշիռների այս համակարգին, հա, եկեք Հայաստանն էլ երևի արդեն ժամանակն է պետք է վերանվանվի Հայաստանի ժողովրդական հանրապետություն, ես կարծում եմ։ Այսինքն բոլոր ավտորիտար երկրները այդպեսին է, չէ՞, Վիետնամի ժողովրդական հանրապետություն, Չինաստանի ժողովրդը, Կորեայինը, նույնիսկ Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետություն։ Դե ժողովրդի անունով է չէ կատարում այս ամեն ինչը։ Ոչ մի երկիր չկա, որ ասի, որ չգիտեմ, որ Չինաստանի վարչապետը դուրս գա, ասի, ես եմ սա անում, ասում ժողովրդի անունից եմ ես սա անում։ Եվ երկրորդ բառը, որ անընդհատելի օգտագործում է, կոռուպցիայի դեմ պայքար, կոռուպցիայի դեմ պայքար։ Այ պայքար է։ Ինչի՞ չէ պայքարում կոռուպցիայի դեմ։ Դատարաններն են խանգարում կոռուպցիայի դեմ պայքարին։ Կոռուպցիայի դեմ պայքարի համար առաջին հերթին անհրաժեշտ է փոխել օրենքները, որոնք ամբողջովին ուղղված են կոռուպցիոն համակարգ ստեղծելուն, կոռուպցիոն համակարգ պահպանելուն։ Քանի օրենք է հիմա ընդունել ազգային ժողովը։ Այսքան ամիս է ամբողջ գործադիր իշխանությունը իր ձեռք, գործադիր իշխանությունը Նիկոլ Փաշինյանի ձեռքում է, հա, բոլոր տեսակի, չգիտեմ, ուժայիններով, այս մի տարվա մեջ ինչ ռեալ քայլ է արվել կոռուպցիայի դեմ պայքարի համար։ Մենք հակառակն ենք տեսնում։ Տեսնում ենք, որ կոռուպցիան նոր մեխանիզմներ է մշակում այս իշխանությունների ժամանակ։ Մենք տեսնում ենք, որ հին մեխանիզմները չեն վերացել։ Պարզապես այն մարդիկ են փոխվել, չէ՞։ Դերակատարները, այո, դերակատարները, չէ, պարագլուխները, հիմա նորից խոսում են մաֆիայի մասին։ Է հիմա սա նոր իշխանության մաֆիան է։ Հին օլիգարխները պարզապես փոխել են իրենց տերերին, այսինքն որոշ հները անցել են, այո։ Այո, նոր ստրուկտուրան է, հին օլիգարխներով, նոր տերերով, այսինքն սա կոռուպցիան ուղղակի նոր մեխանիզմներ են։ Շնորհակալ եմ, պարոն Ենոքյան, շարունակենք մեր զրույցը եւս մի քանի նորություն լսելուց հետո։ Ես շատ եմ ասել, որ մի շարք զարգացումներից տպավորություն եմ ստանում, որ կա պրոյեկտ, կա ծրագիր, դա Ղարաբաղյան կողմը նկատում է։ Ղարաբաղը զգում է, որ իր մեջքի հետևում ինչ-որ բան է կատարվում։ Հիշենք ներքաղաքական զարգացումների ամենաթեժ փուլում Ադրբեջանի պահվածքը։ Ադրբեջանն աջակցեց Փաշինյանին, Դուշանբեի համաձայնությունը եղավ, իսկ հիմա ադրբեջանական կողմը դիտարկում է, որ ժամանակավորապես շունչ քաշելու շրջանը Փաշինյանի համար
կառավարտվեց եւ հստակ պայմաններ են առաջ քաշում։ Տպավորություն է, որ որոշ ուժեր նրան ինչ որ տեղ են քաշում, նա փորձում է պատասխանատվության մի մասը դնել Ղարաբաղյան կողմի վրա։ Տարանջատում է մտել հայաստանցիների, ղարաբաղցիների, դա լավ չէ։ 168 ժամին ասել է ռուս քաղաքական վերլուծաբան Ստանիսլավ Տարասովը, անդրադառնալով դիտարկմանը, թե Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթացում դավադրության հնարավորության մասին Փաշինյանի 3-վա հայտարարությունից հետո կարծիք կա, որ հայկական կողմը կարող է գնալ այդ ճանապարհով, մեղավորությունը դնելով Արցախի վրա։ Քաղաքագետը նշել է, որ դա հիմնավորումներից զուրկ չէ, քանի որ շատ անհետևողական քաղաքականություն է վարվում Ղարաբաղյան ուղղությամբ։ Փաստի տեղեկություններով Հայաստանում տեղի ունեցող զարգացումները, որոնք սկսվեցին կիրակի կեսօրից, բավականին հետաքրքիր ընթացք են ունեցել։ Աղբյուրի փոխանցմամբ գրեթե ամբողջ կիրակի Փաշինյանն անցկացրել է պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի և գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանի հետ։ Ունեցել մի շարք փակ խորհրդակցություններ։ Հայտնի չէ, թե իրականում ինչ են զեկուցել ուժայինները Փաշինյանին, բայց մի բան պարզ է, որ խոսքը վերաբերել է սահմանային լարվածությանն ու թշնամու հնարավոր ագրեսիային։ Զեկուցվել է նաև, որ մայիսի 20-ին Ադրբեջանը 10,000 հոգանոց զորավարժություններ է սկսում, ինչն իր հերթին ակնհայտ ռիսկային երևույթ է։ Թերթի տեղեկություններով հենց այս հանգամանքով, ինչպես նաև մասնակիցների սակավությամբ է պայմանավորված այն փաստը, որ արդեն 3 Փաշինյանը փոխել է հրետորաբանությունը և էյֆորիկ ու ագրեսիվ հայտարարություններից ու կոչերից անցում կատարել կառուցողական դաշտ։ Թերթի աղբյուրի փոխանցմամբ նա ի սկզբանե նախատեսած իր ելույթի տեքստը մեծամասամբ փոխել էր և ներկայացրել լրիվ ուրիշ տարբերակ։ Հրապարակը գրում է, ուրբաթ օրը դատարանում Ռոբերտ Քոչարյանի կալանքը փոխելու միջնորդություն ներկայացնելուց հետո Արցախի նախագահ Բակո Սահակյանը մեկնել է Մոսկվա կիրակի վերադարձել Հայաստան և Փաշինյանի հետ հանդիպել։ Արցախի նախագահների երաշխավորությունը խորը մտահոգություն է առաջացրել Փաշինյանի մոտ մանավանդ, որ դա հաջորդել էր Փաշինյանի Արցախում հեղափոխություն անելու սպառնալիքին։ Թերթի աղբյուրն ասել է, որ Փաշինյանի համար անակնկալ է եղել, որ Բակո Սահակյանն ու Արկադի Ղուկասյանը ոչ միայն դատախազությանը հասցեագրված դիմումը վերահասցեագրել են դատարանին, այլև եկել հասել են դատարան։ Փաշինյանը ստատուսներով է խոսում Արցախի իշխանությունների հետ, դրա համար էլ առաջացավ այս քաոսը, տեղեկացրել է արցախյան աղբյուրը։ Հանդիպմանը նա բացատրություններ է պահանջել Բակո Սահակյանից, որը վստահեցրել է, որ իրենց քայլը քաղաքական չէ, զուտ մարդկային է, ընկերական հարաբերությունների վրա հիմնված։ 3 երեկոյան էլ Արցախի նախագահը հանդիպել է իմ քայլը խմբակցության հետ ու վստահեցրել, որ Արցախում հակահեղափոխականություն չի ծրագրվում, նշում է թերթը։ Օրագիրը շարունակվում է, Վարն Ենոքյան լսեցինք, մոտարապես նույն մտահոգությունները, նաև մամուլում կան, այդ մասին դուք խոսեցիք հաղորդման առաջին հատվածում, հիմա անդրադառնանք այն խնդրին, թե ինչու դատարանները արգելափակելու մասին կոչը վարչապետը հնչեցրեց այն բանից հետո, երբ դատարանը փոխեց երկրորդ նախագահի կալանք խափանման միջոցը անձնական երաշխավորությամբ, շատերի կարծիքով սա ուղղակի նվեր էր Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմին և ապացույցներ այն բանի, որ այդուհանդերձ այս գործը քաղաքական ենթատեքստ ունի, որովհետև մինչև այս դատարանների վրա հայտարարվում էր որևէ ճնշում չկա, որևէ զանգ չի արվում, հիմա պարզվեց, որ դատարանները պետք է փակել։ Գիտեք, որ գործը քաղաքական ենթատեքստ ունի, այդտեղ որևէ խոսքս չկա, որովհետև մարտի 1-ի բացահայտումը այստեղ պարզապես վերանում է։ Այստեղ հարց է դրվում, ուրեմն ինչ որ սահմանադրական հեղաշրջման, ուրեմն հեղաշրջման փորձի և խոսք չկա, ասենք, այն հիմնական ողբերգության մասին, հա, որ մենք տեսել ենք, մենք խոսք չկա, ուրեմն, սպանողների մասին, խոսք չկա նաև մասին, ովքեր կրակել, վիրավորել են մարդկանց, խոսք չկա խանութներ թալանողների, մեքենաներ այրողների մասին, չկան, իսկ գործի բացահայտումը նշանակում էր, որ նրանք բոլորը անուն առանուն պետք է լինեն։ Այսինքն, այստեղ խնդիրը չէր դրվել այս ողբերգությունը բացահայտել, այստեղ խնդիրը դրվել էր, ուրեմն, պարզապես Քոչարյանով այս հարցը փակել ու գնալ։ Գիտեք, դատավորը ուղարկել է գործը սահմանադրական դատարան,
Եվ հիմա փաստորեն սահմանադրական դատարանը պետք է որոշի այդ հայտնի հոդվածը սահմանադրականության հետ խնդիր ունի, թե չունի։ Այո, այո, դե ես կարծում եմ, որ դա ճիշտ քայլ էր, որովհետև անընդհատ դիսկուսիաներ էին մամուլում իրավաբանների շրջանակներում, հա, թե արդյոք սա կապ ունի կամ կարելի այս հոդվածը կիրառել մի ժամանակաշրջանի, որ նախորդել էր այդ հոդվածին ընդունելու։ Բայց իհարկե սա կրկին կարծես թե զուտ առիթ էր, որովհետև ժամանակ առ ժամանակ պետք է հայտարարել այսպիսի բաներ, պետք է հայտարարել հեղափոխության նոր փուլ, հեղափոխության հերթական փուլ, հա, ինչի, որովհետև այն հիմնական խնդիրները, որ հեղափոխությունը հայտարարել է, այդ խնդիրները չեն լուծվել։ Այդ խնդիրները, ուրեմն, տնտեսության զարգացումն է, այդ խնդիրները մարդկանց սոցիալական վիճակի բարելավումն է, հա, ասել են, որ 20 տարվա կամ չգիտեմ 30 տարվա թալանածով մի տարում չենք ուրեմն վերականգնի, նախ այդպես չի, մի տարում հնարավոր է երկիրը բերել նորմալ վիճակի, ուրեմն դրա ապացույցը մեր հարևան Վրաստանն էր, որ մի տարվա մեջ պարզապես փլուզված երկիրը դարձավ նորմալ երկիր։ Երկրորդ, ասում են, որ 20 տարվա ուրեմն փլուզածը պետք է 20 տարվա մեջ վերականգնվի, բայց ներողություն, 20 տարի որտեղ ցանկացած կառավարությունն էլ ինչ-որ բան կաներ, հա, այդ 100 կետը, որ Նիկոլ Փաշինյանը նշեց, նրանք այնպիսի կետեր էին, որ ցանկացած կառավարություն կաներ, այսինքն նա, եւ դրա համար անընդհատ ինչ-որ նոր հեղափոխության դոզաներ են պետք։ Տնտեսական հեղափոխությունը, այսպես ասած, չսկսած, հիմա էլ դատական հեղափոխության անցում կատարվի։ Նոր հեղափոխական դոզաներ են պետք, ուրեմն սրսկել, պետք է նոր թշնամիներ ցույց տալ հեղափոխության, չէ՞, ժամանակար, որովհետև հեղափոխությունը ինքնին չի կարող զարգանալ, հեղափոխությանը թշնամիներ են պետք, ում դեմ պետք է հեղափոխությունը պայքարի, դա ցույց են տալիս այդ թշնամիները։ Պարոն Ելոքյան, այսինքն մենք երկիրը ընկել է պերմոմենտ հեղափոխության ինչ-որ փուլ ու դրանից չի կարողանում դուրս գալ։ Այո, որովհետև խնդիր չի դրված դուրս գալու։ Ես մի երկու անգամ նշել եմ այս հոդվածներում, որ Նիկոլ Փաշինյանի մոտ տրոցկիզմի ուրեմն էլեմենտներ կան, հա, չգիտեմ, գիտեք տրոցկին, ուրեմն հոկտեմբերյան հեղափոխության ճարտարապետներից մեկը, կարմիր բանակի հրաբանը, կոմիսարը, ով որ խնդիր էր տեսնում, ով որ լուծումը տեսնում էր հեղափոխությունը հեղափոխության անընդհատականության մեջ և հեղափոխության արտահանման մեջ։ Մենք տեսնում ենք, չէ, արտահանման մասին էլ կա խոսք, արտահանման տանում դեպի Արցախ, անգամ երբեմն, երբեմն հնչում են կոչեր, որ մենք հեղափոխությունը կարտահանենք Ադրբեջան, ինչը ես կարծում եմ այնքան էլ լուրջ բան չի, բայց այնուամենայնիվ տրոցկիզմի իներցիայի մեջ կարելի է նման բաներ անել։ Խնդիր չկա դրված, որն է մեր վերջնական նպատակը, հասկանում եք, խնդիր չկա, թե ինչպիսի երկիր ենք ուզում մենք տեսնենք, մենք ուզում ենք շարժումը տեսնենք, մենք ուզում ենք փոփոխությունը տեսնենք, մենք ուզում ենք տեսնենք, որ այս սրան կարելի է պատժել, սրան կարելի է պատժել, սրան կարելի է պատժել, բայց պատժենք, որ ինչ լինի, հա, այսինքն տնտեսական ինչ-որ ճապանիշներ, ինչ-որ ցուցանիշներ, հիշում եք, կառավարության ծրագրում չկար դրած, սոցիալական որևէ խնդիրներ, միջին աշխատավարձը բարձրացել է, չգիտեմ, մի քանի չնչին տոկոս, նույն բանը Կարեն Կարապետյանի կառավարությունն էլ կարող էր անել, այսինքն արժեր էս ամեն ինչը անել, հա, արժեր, չգիտեմ, ինվեստիցիոն միջավայրը այսպես ավերել, հա, որ դրանից հետո էլի վերադառնանք նույն ուրեմն։ Եվ խոսենք արտաքին արձագանքներին մեր միջազգային գործընկերների կողմից, երեք տեղի ունեցածի վերաբերյալ դեռ արձագանքները շատ չեն։ Freedom House-ի հատուկ հետազոտությունների տնորեն Շենկանը Twitter-ում գրառում էր արել եւ Փաշինյանին անվանել էր պոպուլիստ եւ նշել էր, որ այդ վտանգը կար, հիմա հասանք դրան։ Եվ եղել է նաև Քարունեգի հիմնադրամի փորձագետ Թոմաս Դվալի տեսակետը, էլի նույն տրամաբանության մեջ։ Այն ինչ տեղի ունեցավ երեկ, ինչպես է անդրադառնալու մեր երկրի հեղինակության վրա, որովհետև Եվրախորհրդի անդամ երկրում գործադիրը հրահանգեց գրոհել դատարանները։ Չափազանց վատ, չափազանց վատ, ես համոզված եմ, որ բոլոր տեղերում սա գնահատվելու է որպես սահմանադրական հեղաշարժման փորձ, սա գնահատվելու է ուրեմն որպես մի քայլ, որով որ գործադիրը փորձում է իր տակ ճզմել արդեն դատական իշխանությունը, որովհետև նա իր տակ ճզմել է օրենսդիր իշխանությունը, որովհետև Նիկոլ Փաշինյանը միկրոսկոպի տակ հատ առ հատ հավաքել է այնպիսի ազգային ժողով, ինչպես ինքն էր ուզում,
հա, ժամանակ առ ժամանակ նա հարցակվում է մամուլի վրա, չորրորդ իշխանության վրա, և մեր և ձեր համատեղ ջանքերով մենք այդ հարցակումները փորձում ենք ետ մղել, և հիմա հարցակում է սա իշխանության մյուս ճյուղի վրա, դատական իշխանության վրա։ Բնականաբար սա ունենալու է շատ վատ արձագանք, Հայաստանի միջազգային իմիջը կտրուկ ընկնելու է, և ես ձեզ ասեմ, սրանից հետո որևէ ներդրման մասին պարզապես չի կարելի խոսել, որովհետև մի երկիր, որտեղ որ դատական համակարգը անընդհատ ցնցումների մեջ է, այդ երկրում սեփականության որևէ երաշխավորություն չի լինի, սեփականության անձեռնմխելիության, և բնականաբար, եթե չկա այդ անձեռնմխելիությունը, որևէ մեկը խելագար չէ, որ բերի այդ երկրում գոնե, չգիտեմ, $20 փողներ տնի։ Այս մեկ տարվա ընթացքում հենց հեղափոխությունն էր մեր բրենդը, որով իշխանությունը հանդես էր գալիս արտաքին աշխարհում։ Նա կարծես թե այլ որևէ այսպես ներկայանալու բան չէր գտնում, հա, անընդհատ շեշտվում էր, թմկահարվում էր մեր հեղափոխությունը, դրա ունիկալությունը։ Հիմա փաստորեն այլևս այդ բրենդից էլ երկիրը զրկվեց։ Չէ, չի զրկվել, ուրիշ բան չունենք էլի ներկայացնելու, էլ ենք հեղափոխությունից խոսելու։ Ճիշտ է, արդեն թարմ չի դա, ճիշտ է, արդեն բոլորը գիտեն դա ինչ, բայց մենք ուրիշ բան չունենք ասելու, հա, էլի ենք դրա մասին խոսելու, միգուցե արդեն դրանք ավելացնեն նոր երանգներ, օրինակ դատական համակարգի հեղափոխություն, չգիտեմ ինչա, անցումային արդարադատություն եւ այլն, բայց միևնույն է բրենդը դա է մնալու։ Շնորհակալ եմ զրույցի համար, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, ես հաղորդումը եզրափակեմ Մինորություն ընթերցելով ժողովուրդ օրաթերթից, թերթը գրում է Գարդասիլ 4 պատվաստանյութի կիրառման շուրջ ստեղծված աղմուկը չի դադարում։ Մասնագիտական կարծիքը երկու խմբի է բաժանվել, առողջապահության նախարարությունը պնդում է, որ դեղամիջոցը օգտակար է, երկրորդ խումբը բժիշկների ազգային կոալիցիան հակառակ կարծիքին է, և ըստ թերթի մինչև այս քննարկումն ընթանում է ազգային ժողովի առողջապահության ու սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովում, տեղի է ունեցել Գարդասիլ 4 պատվաստանյութի վերաբերյալ քննարկում, ու պարզվում է նախարարությունը Գարդասիլ 4-ի համար դրամաշնոր է ստացել, խոսքը $203,000 մասին է։ Գարդասիլ 4 խմբականակի ուղիղ կեսի ժամկետը ավարտվում է 5 ամսից, փաստորեն իրենք ստիպված են դա վերջացնել և ներարկումներն ավարտել 2019 թվականի հոկտեմբեր ամսի ընթացքում, իսկ մյուս կեսի ժամկետը լրանում է 2020 թվականին։ Այս մասին էլ թերթին ասել է բժշկուհի Մարինա Խաչատրյանը, հավելելով, որ պատվաստանյութը սպառելու համար բարձրացվել է կանանց տարիքային շեմը, հասնելով մինչև 45 տարեկանի։ Օրագրին այսօր այսպիսին էր, սպասեք մեզ վաղը 5-րդ ալիքի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։